Ստեփանակերտ Բերձոր մայրուղու 36-րդ կիլոմետրից Շուշիի շրջանի մեջ Շենգյուղի հարևանությամբ սկսվում է Բերձորը շրջանցող միջանցքի նորակառույց ճանապարհը։ Ընդհանուր իրական լրիությամբ ավարտված եկահավորումը իրականացում է ներկա պահին որոշ տեղահատվածներում կողային առուների կառուցում։ Ավելի քան 11 մետր լայնությամբ նորակառույց ճանապարհն անցնում է մեծ շենով, հին շեն, այնուհետև ձգվում է մոտ 21 կիլոմետր մինչև Աղավնո գետի կամուրջը։ Արցախի անվտանգության խորհրդի քարտուղար Վիտալի Բալասանյանն ու քաղաքաշինության պատասխանատուները ծանոթացել են աշխատանքների ընթացքին։ Աղավնո գետի մյուս ափին էլ մի քանի օր առաջ է սկսել աշխատել շինարարական տեխնիկան։ Բերձորը շրջանցող նոր միջանցքի երթուղին կհասնի Սյունիքի մարզի Կորնիձոր գյուղ։ 11 կիլոմետրանոց հատվածի շինարարությունը վստահվել է 3 կազմակերպության, նախատեսվում է ավարտին հասցնել 2023-ի գարնանը։ Ընդհանուր շարժվում ենք ըստ գրաֆիկի, հույս ունենք, եթե առայժմ խոչընդոտ չկա, չնախատեսված որևէ բան չկա, հույս ունենք, եթե չնախատեսված բան չլինի, սահմանված ժամկետներում ավարտին հասցնենք։ Կամուրջն արդեն կապել է գետի 2 ափերը, սկսված է դեպի Կորնիձոր ճանապարհի շինարարությունը, ընդհանուր 11 կիլոմետրանոց ճանապարհ է լինելու։ Մինչ այդ ճանապարհի կառուցման ավարտը կծառայի, այսպես ասած, այլընտրանքային ճանապարհը, կամուրջից կթեքվի դեպի աջ, կշարունակվի մոտ 4.5 կիլոմետր և կմիանա այսօր գործող ասֆալտապատ մայրուղուն։ Հողային ավազակոպչային ծածկա լինելու, դեռ ավազակոպչային ծածկա իրենք սաղ ապահովված լինելու, որ անխափան երթևեկությունը իրականացվի ցանկացած մեքենայի համար, նորմերով համապատասխանելու։ Ռուս խաղաղապահները ևս պատրաստվում են վերատեղակայվել միջանցքի նոր Բերձորն ու Աղավնոն շրջանցող ճանապարհի երկայնքով, ընթացքի մեջ են խաղաղապահների նոր հենակետերի բացազատման աշխատանքները։ Նորեր Հովսեփյան, Դավիթ Հարությունյան, Արտավազդ Գրիգորյան, ժամը լրատվական։